Վստահում եք ընտրությունների արդյունքներին, թե դուք էլ եք այն կարծիքին, որ ընտրությունները կեղծվել են։ Ես չեմ վստահում։ Ինչու՞ չեք վստահում, ինչ եք Որովհետև ես ոչ մեկին չեմ վստահում։ Ես ղեկավարությանը։ Ոչ մեկին, բացարձակ։ Շատ անբավարար։ Իրավիճակ շատ վատ է։ Շատ վատ։ Կեղծիքներով, Նիկոլը կեղծիքները արել է 100%-ով, թող ոչ մեկը չասի, որ մաքուր է անցել, այդպես բան չկա։ Անցկացրինք, բայց հիմա չհաջողվավ մեզ։ Ով չէ չհաջողվավ։ Դե արդեն ես չեմ կարող երկարացնել։ Իսկ վստահում եք ընտրության արդյունքներին։ Ես ախ տարա անցա գողացան, էլ ինչ։ Ինքը չի կարող վարչապետը լինի, եթե հրաման ա տալիս մի հատ, պետք է մի վարչապետ հրաման կատարի, ոչ թե 10 հոգի։ Թոշակները սաղին 10 մայթ բարձր, ես նույն թոշակառուն 5 մայթ եմ բարձր։ Էլ ոնց վստահեմ։ Դու կվստահես այդ անձին։ Իսկ ընտրության արդյունքները կեղծվել են։ Այո, այո։ Թոշակ որ բարձրացել, դա կեղծիք է, կաշառք է։ Հա, խախտում արել են, երևի արել են։ Իսկ ընտրության արդյունքներից գոհ եք։ Ոչ։ Վստահում եք արդյունքներին, թե այնուամենայնիվ Չէ, չէ, իհարկե չեմ վստահում։ Դե շատ է խախտումներ եղել։ Համայնքի ղեկավարը իրավունք չունի վստահված անձ լինի, որտեղ բոլոր ընտրողների վրա ազդեցություն է թողում, այդքանը բավարար է։ Համարենք թոշակառուին կաշառել է ինքը լավ ընտրության համար։ Շատ վատ։ Ադմինիստրատիվ ռեսուրս կար ու շատ։ Ընդհանրապես ընտրությունները սխալ ընթացան եւ չեն արտահայտում հասարակության ցանկությունները, մղումները։ Այսինքն չեք վստահում ընտրության արդյունքներին։ Ոչ, չեմ վստահում, որովհետև ՔՊ-ն ամեն ինչ արեց, որպեսզի ընտրության արդյունքները լրիվ ձևախեղվեն։ Չէ, անհնարին է։